Նայեք, եկեք ընդհանրապես ոնց է, չէ՞, որ մի բան քիչ դժվար է հասկանալ, սկսես մոդելավորել, այսինքն այս վիճակը ինչ կլինի, մոդելներ, այսինքն իրավիճակային մոդելավորում։ Եկեք պատկերացնենք 2015 թվականին Էրդողանը եկավ Հայաստան, գնաց ծիծեռնակաբերդ, պսակը դրեց ծիծեռնակաբերդում, գլուխը խոնարեց եւ ասաց, այո, 2015 թվականին հայերի նկատմամբ տեղ ունեցած խոտորածները ցեղասպանություն են։ Ես դասում եմ ձևակերպ, ինչ որ ֆրանսիացի կընդունեցի, ինչ որ մյուսը։ Ասաց, գլուխը կախեց, գնաց։ Հիմա եկեք հասկանանք այդ հայտարարությունը գործնական առումով մենք ո՞նց ենք օգտագործելու։ Ես լինեի թուրքերի տեղը, վաղուց դա կանեի, որտեղ դա ավելի շատ թուրքերին ա պետք, որտեղ ես դա կանեի եւ աշխարհին կասեի, որ տեսեք, մենք այնքան ենք առաջադիմել, այնքան զարգացած երկիր ենք, որ անգամ կարող ենք ընդունել մեր նախնիների մեղքը եւ այլն, սա մեր առաջադիմության ցուցանիշ։ Որտեղ այդ հայտարարությունը դուք չեք կարող գցել որևէ բանի եւ դրա վրա ոչինչ չեք կարող խոսել։ Հա եղել է ցեղասպանություն, հետո արդյոք նշանակում է, որ դրա դիմաց հատուցումներ պիտի լինեն։ Արդյոք առավելես դրան, որ դրա դիմաց տարածքային հատուցումներ դիմեն, իհարկե ոչ։ Դա քաղաքական հայտարարություն է, որ կարելի է դատարանում օգտագործել եւ ասել, որ գիտեք, անգամ թուրքերն են ընդունում։ Դա կարելի է, բայց թուրքերն էլ կարող են ասել, ինչպես օրինակ հիմա շատ արևմտահայ կազմակերպություններ են խոսում, վերադարձի իրավունքի մասին։ Այո, եղել է ցեղասպանություն, այո, մենք վտարել ենք ձեր նախնենին ձեր երկրից, եկեք վերադարձեք, ապրեք ձեր երկրում, մեր դռները բաց են ձեր առջև։ Հիմա քանի հայ պիտի գնա, նաև պատրաստ են գույքը վերադարձնելու, բայց գիտեք, դրա համար դուք պիտի համապատասխան փաստաթղթերով դա ապացուցեք։ Քչերը գիտեն, որ Թուրքիան ժամանակին Քեմալի օրոք նման որոշում կայացրել է, դա 25 թե 26 թվականին է, երբ որ ասեց, որ հայերը կարող են վերադառնալ Թուրքիա եւ համապատասխան փաստաթղթեր ներկայացնելու պարագային ստանան իրենց գույքի ատուցումը։ Բայց դա ինչու արեց, որպեսզի հենց աշխարհին ցույց տա, որ գիտեք քանի հայ գնաց, համարը չգնաց, ինչու, նախ սահմանները ոչ ոքի չթողեցին ներս մտնի հայերից։ Պարզապես մի ձեռով ասեց, կարող է մի ձեռով հրահանգեց, մյուսը ովքեր վերադարձան շատերը սպանվեցին, շատերը սպանվեցին, հենց հրարեցին, սպանեցին, կազմակերպեցին, էլ չեմ ասում քանի քանիսուն էին այդ փաստաթղթերը, որոնք կարող են դատան։ Անգամ վերցնենք Թաքսիմի շուրջ, Ստամբուլի այդ Թաքսիմ թաղամասի շուրջ վեճը, որ դեռ 60-ական թվականներին առաջին անգամ պատրիարքան փորձեց հողեց ստանալ, դատարան ներկայացրեց բոլոր համապատասխան փաստաթղթերը, որտեղ դե Պոլսում ի վերջո նաև դա պատրիարքական սեփական թղթերը կա։ Գիտեք ինչ եղավ այդ փաստաթղթերի հետ։ Պատահականորեն հրդեհ բռնեք մեզ դատարանում եւ բոլոր փաստաթղթերը այրվեցին։ Հասկանում եք, նման լիքը բաներ կարելի է կազմակերպել, դատարանն ասում է, որ դու պիտի ներկայացնես օրիգինալը, բնօրինակը, իսկ այն ժամանակ առանձնապես պատճենել է դա հնարավորություն չկար, եւ պատահականորեն հրդեհ լինում, ճուրաթափվում, բողանում են եւ նման բազմաթիվ դեպքեր ա եղել։ Նույնն է եղել Սիրահայերի հետ կապված 28-27 թվականներին, երբ որ մանդատային իշխանությունը տեղի հայերից փաստաթղթեր հավաքեց սեփականության վերաբերյալ, իբր Ֆրանսիան պիտի զբաղվեր իրան սեփականության հարցով։ Հարցրեք այդ նույն սպյուրկարին, ձեզ կպատմեն, ուր են այդ փաստաթղթերը, Աստված գիտի։ Հավաք, այսինքն դա նաև այսպես են մի քանի ալիքով հայերին զրկել են նաև այդ փաստաթղթային հիմքերից։ Այդպես չի եղել, որ բանը շատ-շատ քչերի մոտ կա պահպանվում, բայց դա ամեն դեպքում անհատական կամ ազգային սեփականություն, ասենք դա բնավ կապ չունի միջպետական տարածքային մեջի հետ, նա լրիվ այլ դաշտ է։ Հետևաբար ինքնին ցեղասպանության ճանաչումը որևէ իրական բան Հայաստանին չի տալու։ Ես ընդունում եմ, որ Սփյուռքը կարիք ուներ այդ ճանաչման գործընթացին 60-ականներից, միգուցե Սփյուռքը հասկացել է, որ ինքը ուրիշի խաղ է խաղում։ Գուցե հասկացել են, գուցե եւ չեն հասկացել։ Մինչև 90-ական թվականներ, ինչու՞, որովհետեւ Սփյուռքը, այսինքն չկար մի որևէ մարմին, որը կարողանա պահանջ ներկայացնել Թուրքիայի դեմ։ Որտեղ միակ պահանջատեր դա Հայաստանի Հանրապետությունն է։ Միակ միջազգային իրավունքի սուբյեկտը, որը կարող է հարց ներկայացնել, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Հայաստանի Հանրապետություն չկար մինչև 91-ը։ Հիմա ի՞նչ պետք է անես Սփյուռքը։
Ոչինչ չաներ չէր լինի։ Պետք էր մի գաղափար, որը լիներ հուզական, որի շուրջ համայնքները համախմբվեն եւ հայապահպանման նպաստ լիներ։ Այսօր ըստ էության միակ գործողությունը, որը Սփյուռքը անում է համախմբված, դա ապրիլի 24-ն է։ Իհանեք ապրիլի 24-ը եւ եղերնը, հլա հարցական է Սփյուռքը այսքան կդիմանար թե չէ։ Որտեւ այդ ցեղասպանության ճանաչման գործընթացը ինքնին մոբիլիզացրել է եւ մարդկանց միավորել է։ Բայց ներկայումս Հայաստանի Հանրապետության արկայության դեպքում արդեն դա ոնց որ ասած ժամկետած ծրակ իր իմաստ չունի։ Ես չեմ ասում, որ ընդհանրապես ճանաչման համար գործողություն չարվի։ Դա էլ կարելի է։ Ես առաջարկել եմ նույն Սփյուռքի տարբեր կառույցների ղեկավարությանը, որ այն փողը, որը ծախսում է ցեղասպանության ճանաչման վրա, դրա 10%-ը, ելի 90%-ը թողի ցեղասպան, 10%-ը հատկացրեք պահանջատիրության համար, երբ մի քանի տարի աշխատանք անել, հետո կարելի է վերանայել արդյունքների դա է տեսնել ոնց է։ Եթե 10%-ը չի բերի լուրջ արդյունքներ, այսինքն արդյունքների կարելի է այդ ամբողջը նայել։ Ցավոք սրտի չեղավ, ես բացատրեմ նաև ինչու՝ իմ ընկերներից մեկը Տորոնտո, որը այս հարցերի շատ ակտիվ մարդ է, բավականին մեծահարուստ, բայց ընտանիքն է, իրա ինքինձանից մեծ է, բայց իր մայրը բնականաբար ավելի մեծ է տարիքով, էլի պարզ, բայց այդ մաման է մեկը խոհել է տնորինում, ասես նայի, երբ որ եկեղեցին գալիս է մորիցս փող ուզում, մերս 100,000 կտա, որտեղ ուզում է կաշառի Աստծուն, որ դրախ կնա, էլի, այդ կաշառքի ձև է, ի վերջո, եկեղեցու փող տալը։ Եթե ասում է ես ցեղասպանության համար փող ուզեմ, ինքը 10,000 կտա մերս։ Բայց եթե ես գամ ասեմ դու 1000 դոլար չէ, փող դու բանի համար, որ դատարան դիմենք, իրավաբաններ, բան, ինքը 1000 դոլար էլ չի տա, որտեղ իր համար, դա շատ բարդ հարց է, այսինքն, որ հասկանա ինչ անշակում էստոպել, որ էստոպելը կանխես, ինչ անշանակում միջազգային այս, միջազգային դատան, ցեղասպանությունը պարզ է, մեզ կոտորել են, մենք 170,000 դոլար ենք տալի, Տորոնտո ստարում առնում ենք մի ամբողջ էջ, ասում ենք եղել է ցեղասպանություն, ապրիլի 24-ին տպում ենք, ուրախ անում ենք, 170,000 դոլար փող ենք վճարել այդ մի էջի համար, ասում ենք Տորոնտո ստարում գրվեց ապրիլի 24-ը հայերի ցեղասպանության հիշատակի օրն է, այդ հասկանալի է, հասկանում ենք, մարդիկ ռեալ տեսնում են, փողը տվեցին թերթի մեջ, ռեկլամա տված, ունեն էդի, դա ռեկլամի էջում է տպվում, դա այս բանով չեմ ասում։ Իսկ ինչ որ փող տալ, որ ինչ որ հրյաների պետք է տանես տաս, որտեղ իրանք են լավագույն իրավաբանները, իսկ հայ համայնքը, որ գալիս է միջին արևելքից, ատում է հրյաներին, այսինքն այդ հրյաներին տաս, իրանց գրասենյակներին տաս, որ իրանք ինչ որ փող աշխատեն, էս անեն, են անեն, բարդ է, անհասկանալի, դրա արդյունքը այս տարիքը միթե 5 տարի հետո կլինի, հասկանալի չի, այ արձան կարելի է դնել, արձանը նա, այսօր դրեցինք արձանը, բոլորը տեսան, ուրախացան, այդ արձանը կա, դրա ազդեցությունն ի՞նչ է, ես այդ հարցումներն արել եմ, ես պատահական չեմ ասում, մի հատ էլ արձան ես եմ օտարարել դրա դեսպանության դեմ, բայց դա իր 10 անգամ էժանան ըստ է, քան համայնքներ անում, հասկանում եք, ես բանում լավալում, որը մորալի արվարձաններից է, որտեղ այ շատ է ապրում, դեղ կա մի հատ հուշարձան, որ իրականության մեջ դա ցեղասպանությունների հուշարձանն է, ոչ դա այս ցեղասպանության, բայց հայն ասում է, հայոց ցեղասպանության, որովհետև ծախսերը իրանք են արել, 200,000 դոլար են մի 20 տարի առաջ, որը մեծ փող էր, այդտեղ կանգար կա, ես հատուկ գնացել եմ, մի քանի անգամ հարցել եմ մարդկանց, որ կանգնած են, սա ի՞նչ արձան է, հավաստիացնում եմ ձեզ, որևէ մեկը չգիտի ի՞նչ արձան է, ասում եմ, ի՞նչ արձան, այս քառակուսին չոր մի հատ բան է, որ ասել դրանով մենք անգամ հայոց ցեղասպանության մասին իդազեկ ենք դարձում հասարակության, դա էլ չի աշխատում, հասկանում եք, դա չի աշխատում, որովհետև մարդիկ դրանով էլ չեն իմանում, դրանով էլ չեն իմանում, որտեվ իրանց պետ չի դա, այսինքն իմաստ չունի, այսինքն դու պիտի շատ նպատակային աշխատես, այսինքն քո խնդիրը ուրիշ է,